Պապնում կնդրում է այգու խշունը, ու ինքը իր հետ խոսում է կամաց։ Մարդու աշունն ու այգու աշունը որքան նման են, երկուսն էլ հոգնած։ Դեղին մի տերև պարելով օդում, հանդարտ մարում է պապի ափի մեջ։ Ծերունին կյանքի խորուրդն է կարդում, ու ժամանակի ընթացքը անվերջ։ Պապը տերևը սեղմում է սրտին, վանում է արցունք, վանում է հառաչ։ Նայում ոսկեզոծ այգու ծառերին, գարուն է տեսնում աչքերի առաջ։ Պապը չի ուզում պոկվել այդ տեղից, ժապավենը թող առաջ չընթանա։ Պապը կարչում է վերջին պատկերից, թող ժամանակն էլ այնտեղ քարանա։ Կանգ առ, ժամանակ։ Եվ ինչպես սակայն, ժամանակը երբ է քարացել։ Սիրտն է քարանում ու հոգին համայն, երբ կյանքն ու մահը չեն եղբայրացել։ Ու այնտեղ այգում, իր նստարանին, ժամերով անշարժ արձանի նման, իր խոհերի մեջ թաղված ծերունին, դաշինք է կնքում կյանքի ու մահվան։ Կնքուշ մի էակ կողքին է իր հետ, երիտասարդ են ու սիրահարված, ինքը երազի հաղթական ասպետ, գրկում մի աղջիկ, լրիկ, ամոթխած։ Ո պապը գիտե, տեսիլք է նորից, իր ցուրտ աշնան մեջ աչքերի դիմաց։ Նա իր կողքին չէ, կանչում է վերից, պատկերն է միայն հայտնվել հանկարծ, պատկեր է միայն, տեսիլ։ Եվ սակայն խոնջած ուսերին բսնում են թևեր։ Պապը տեսնում է հավերժի ճամփան, որով իր հոգին թրջելու է վեր։ Պապն ընկնդրում է այգու խշունը փակված աչքերով, խորհում է երկար։ Տերևների մեջ ոսկի աշուն է, ու երկու աշուն գրկում են իրար։